Անցած դարի 60-ականներն անջնջելի հետք են թողել հայ ժողովրդի պատմության վրա։ Այլ իրադարձությունների հետ մեկտեղ կառուցվեցին շինություններ, որոնք ոչ միայն խորհրդանշեցին հայոց պատմությունը, այլև ինչ-որ իմաստով կանխորոշեցին նաև հետագա օրակարգը։ Օրինակ, հայոց ցեղասպանության և սարդարապատի հուշահամալիրների բացումը։ Այդ ճարկում առանձին տեղ ունի 1965 թվականի ապրիլի 15-ը, երբ պաշտոնապես բացվեց Երևանի պետական համալսարանի կենտրոնական մասնաշենքը։ Այս հիասքանչ պարտեզի սերնդացաններն են հայ ժողովրդի անձնվեր գիտնականները դոկտոր պրոֆեսոր Չալտիկյանը, սովետական աստղագիտության պարծանք Վիկտոր Համբարձումյանը, մաթեմատիկոս ակադեմիկոս Արտաշես Շահինյանը և բազում աննկուն անխոնջ մարդիկ։ Վաղ ապամիջնադարյան հայկական գիտակրթական կենտրոններից համալսարաններից հետո 19-րդ դարից սկսած երազանք էր թվում հայկական նոր համալսարանի ստեղծումը, որի մասին երազում էր ողջ մտավորականությունը՝ Հովհաննես Թումանյանից մինչև Հրաչյա Աճարյան։ Սակայն հայկական նոր ինքնության ձևակերպման փուլում քաղաքական անկախության բացակայությունը բացառում էր գիտակրթական կենտրոնի գոյությունը։ Պատահական չէ, որ պետական համալսարանի հիմնադրումը տեղի ունեցավ առաջին հանրապետության տարիներին։ Ավելին, 60-ականներին ընթացող ինքնության նոր որոնումն ծնեցին Հայաստանի սիմվոլներից մեկը՝ համալսարանի կենտրոնական մասնաշենքը։ Միշտ դարձ է հնչել մեր համալսարանի անունը։ Մենք էլ, սա հավաքական խոսքն է այնպես մտածողների, մենք էլ այնպես անենք, որ միշտ ամենուր բարձ է հնչի անունը՝ Երևանի պետական համալսարան։ Անցան տասնամյակներ, մտածողություն փոխվեց, խորհրդային Հայաստանը պատմության գիրկն անցավ, բայց համալսարանը շարունակեց պահպանել իր կենտրոնական դիրքը Հայաստանի գիտակրթական կյանքում, գլխավորապես շնորհիվ նրա, որ համալսարանական կրթության համար նույնիսկ ամենից ծանր տարիներին մարդիկ չէին ափսոսում վճարել։ Վարձավճարների բարձր լինելու պատճառով կամ չվճարելու պատճառով մեր ֆակուլտետից երբևէ լավ ուսանող դուրս չի մնում։ Հեղինակությունների ու արժեքների համատարած կորուստը չէր կարող իր ազդեցությունը չունենալ նաև պետական համալսարանի վրա։ Նյութով աշխարհը չափելու սկզբունքը ստվերում պետք է թողնի հոգևորը։ Հակառակ համատարած դեգրադացիային այսօր էլ համալսարանում կան մարդիկ, որոնք քայլող խորհրդանիշներ են։ Անանձնական սիրով ապրողը ավելի քիչ է ստանում, քան պետք է ստանա, բայց ավելի շատ տալիս է։ Ով քիչ է ստանում և շատ է տալիս, նա երջանիկ է կյանքով։ Մի կողմից իհարկե բնական է, որ ակադեմիական կազմակերպությունը դժվար է փոփոխվում։ Կան միջազգային վերլուծություններ, ըստ որոնց ամբողջ աշխարհում բուհական կրթությունը չի կարողանում հասնել տեխնոլոգիական զարգացումների հետևից, ինչի արդյունքում կան մասնագիտություններ, որ մի քանի տարվա ընթացքում հնանում են։ Բնականաբար սա չի կարող բնորոշ չլինել նաև մեր իրականությանը, որտեղ օրինակ գիտական աթեիզմի որոշ դասախոսներ այսօր աստվածաբանություն են դասավանդում, բայց մյուս կողմից համալսարանն այն օրգանիզմն է, որ արձագանքում է հասարակական բոլոր շարժումներ, ինչը ինքնին կենսունակության նշան է։ 18 տարեկանից բոլոր երիտասարդները առանց համալսարան ընդունվելու միանգամից գնալու են բանակ, և տարակերտման ինստիտուտի վերաբերյալ օրենքում եղած հոդվածը ունի հետադարձ ուժ, այսինքն ասում են նաև այժմ բակալավրում սովորող, մագիստրատուրայում սովորող և ասպիրանտուրայում սովորող ուսանողների վրա։ Պատմում են, որ Հրաչյա Աճարյանը մոտենում էր համալսարանի շենքին և համբուրում դուռը։ Երևանի պետական համալսարանը Հայաստանի մոգական անուններից մեկն է, որ պետք է բարձր պահել ու փոխանցել մեզնից հետո եկողներին։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։